Ձեզ եմ ներկայացնում ազգային ժողովի հաշվիչ հանձնախմբի արձանագրությունը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը միջնորդել է համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանին ազատությունից զրկելուն։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 104 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 82-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախմբը պարզեց. քվեաթուփում առկա է 82 քվեաթերթիկ, որոնցից անվավեր են ճանաչվել 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 77, դեմ 3։ Այսպիսով, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որոշում է տալ համաձայնություն ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանին ազատությունից զրկելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությանը։